Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացի գլխավոր թեմաներին, սա Էպիկենտրոնի հիմնական խոսակցությունն է բալի։ Երևանը նոր ղեկավար ունի, ավականին անվստահություն հայտնեց քաղաքապետին։ Մարությանն ասել է, թե ինչու է խզվել իր քաղաքացական պայմանագրի հետ կապը։ Այս ցաղակի բուդկեն էստեղ դնենք, այն շինթույլտվությունը տանք, սա այսքան հարկ ավելացնենք, այս հողանդ լայնենք։ Երկու համայն կապետ մեկաթորի, ավականունիստից հետո էլ պարակարում դեռ անորոշություն է։ Որ համայն կապետն այսօր աշխատանքի եկել։ Ոչ ոք։ Ովքեր են մեղավոր ծանրամարտում անհաջող ելույթների համար, ՀԱՕԿ նախագահը պարզաբանում է պահանջում։ Ինչն էլ պատճառը, ով է մեղավոր, ով է պատասխան տալու։ Հայաստանն ու Ռուսաստանը պայմանավորվել են գազի գնի հարցում։ Ինչ սպասել փետրվարից։ Ռուսաստանն ՆԱՏՕ հակասությունը խորանում է, Սերգեյ Լավրովը Ստոլտենբերգի խորհուրդ է տվել հեռանալ պաշտոնից։ Չեչնիայի նախագահը Թուրքիային մեղադրել է ահաբեկչությանն աջակցելու համար։ Կադիրովը Էրդողանից պահանջել է կողմնորոշվել։ Եվ մշակութային աննախադեպ սպասումներ եկող տարվանից Հայաստանը Վենետիկի Բիենալեին մասնակցելու հայտ է ստացել։ Դե ինչ, Երևանը նոր ղեկավար ունի։ Ավականին պաշտոն անկարեց Հայկ Մարությանին։ Նրան անվստահություն հայտնելու նախագիծը ստացել է 44 կողմ, 10 դեմ ձայն։ Հեռանալուց առաջ Մարությանը կոշտ քննադատել է նախկին թիմակիցներին, հայտարարել, որ ոչ թե ինքն է շեղվել հեղափոխական արժեքներից, այլ քաղաքացիական պայմանագիրը։ Որպես հիմնավորում Մարությանը որոշման հրամասներ է հայտնել պաշտոնավարման ընթացքում ամենաբարձր ռանգի մարդկանց կողմից ապահովություններ կատարելու հրահանգով զանգեր ստանալու մասին։ Նա նաև հարիշ չի համարել 30% աղքատության պայմաններում ազգային ժողովի նախագահ համար շքեղ մեքենա ձեռք բերելու հանգամանքը։ Մարությանի այս հայտարարությանը արձագանքել է Ալեն Սիմոնյանը, նա արդեն նախկին քաղաքապետին արգելել է անգամ Երևանի անունը տալ։ Առաջին անգամ պատմության մեջ Երևանի քաղաքապետին պաշտոնան կենանում անվստահության ճանապարով 44 կողմ 10 դեմ ձայնով Հայկ Մարությանը հեռանում է։ Նոր քաղաքապետը Հրաչյա Սարգսյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Հրաչյա Սարգսյան, խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը։ Շնորհակալություն։ Պատասխանատվությունն եմ հայտնում, որ այն բարեփոխումները, որը մենք սկսել ենք եւ ընթացքի մեջ էր, շարունակելու ենք հիբարություն Երևան քաղաքի եւ գրանցելու ենք նորանոր հաջողություններ։ Իմ քայլը Մարությանին անվստահություն հայտնելու որոշումը ծանր, բայց անհրաժեշտ է համարում, նշելով, որ քաղաքապետի եւ ավականու միջև ճգնաժամ է առաջացել։ Ստեղծված իրավիճակը մեզ թույլ չի տա առաջիկա 2 տարիներին արդյունավետ աշխատել եւ ծառայել Երևանին։ Եղան նաև նախագիծը քննադատողներ, մեծամասնության հիմնավորումներն անհիմն համարողներ։ Որոշողը ոչ թե քաղաքացիական պայմանագիրը պետք է լինի, այլ ժողովուրդը, նշեցին Մարությանին պաշտպանողները։ Դուք շատ մեծ սխալ եք անում, որովհետև դուք այստեղ ոչ թե քաղաքապետին եք վատություն անում եւ հերացնում։ Դուք հերացնում եք այս որոշմամբ երևանցիներին որոշում կայացնելու հնարավորությունից։ Այդպես էլ չեմ հասկանում, մեկ գիշերվա ընթացքում Կարգին Հայկոն ոնց վերածվեց եւ դարձավ անկարգ Հայկով։ Այս իրանց ելույթները խոսում են եւս մեկ անգամ փաստեմ մի շատ պարզ հանգամանքի մասին, որ իրենք ուղակի հրահանգավորված են։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ոչ թե հիմա, այլ 2 տարի է պահանջում է քաղաքապետի հրաժարականը։ Մենք չենք միացել ԿՊ-ի նախաձեռնությանը, ԿՊ-ն է միացել մեր նախաձեռնությանը, որովհետեւ մենք 2 տարի ցանկացել ենք, որ Հայկ Մարությանը հրաժարական տա, ճիշտ կլինի, որ ավականին ազատ արձակվի եւ արտահերտ ընտրություններ լինեն։ Ավականու անդամներից հետո խոսեց Հայկ Մարությանը։ Նրա գնահատմամբ իմպիչմենտի նախաձեռնողները պետք է ծանրակշիռ փաստարկներ ունենային, մինչդեռ միակ փաստարկը ԿՊ-ից դուրս գալն է։ Ես դուրս եմ եկել ԿՊ կուսակցությունից, բայց դուրս չեմ եկել իմ քայլը դաշինքից։ Շարունակում եմ մնալ իմ քայլը ֆրակցիայի անդամ եւ նախաձեռնող խմբի այս պնդումը ուղակի կեղծիք է։ Իդեպ, իրենց փաստակներում հիշատակելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անունը, այս մարդիկ փորձում են սեփականաշնորել հեղափոխությունը։ Փորձում են ԿՊ կուսակցությունը դարձնել հեղափոխական արժեքների միակ կրողնու ժառանգորդը։ Սա անընդունելի է ինձ համար։ Մարությանը որոշ փակագծեր է բացում, հակադարձելով շրջանառվող այն թեզին, թե շեղվել է հեղափոխության արժեքներից։ 2018-ի արտահերտ ընտրությունից հետո սկսեցինք աշխատել։ Եվ հանկարծ մի օր իմացանք, որ կառավարության հեղափոխական անդամները գաղտնի որոշմամբ կտրուկ բարձրացրել են իրենց աշխատավարձերը։ Օրինակ նախարարները
1.5 միլիոն դրամ են ստանում։ Հետո սկսեցին տարատեսակ պաշտոնատար անձիկ զանգել եւ իրենց մերձավորների համար արտոնություններ խնդրել։ Այս ծաղկի բուտկեն էստեղ դնենք, այն շինթույլտվությունը տանք, սա այսքան հարկ ավելացնենք, այս հող ընդլայնենք եւ այդտեղ սկսվեց ի հայտ գալ իմ եւ ԿՊ-ի միջև աշխարհայացքների խզումը։ Ու հիմա այս մարդիկ ասում են հայկը հեղափոխությունից շեղվել է։ Սա ասում են մարդիկ, որոնք երկրի համար այս նեղ պահին 200 000 դոլարանոց մեքենա են գնում, ու ամբողջ քաղաքական թիմով 1 ամիս շարունակ լծվում են արդարացնելու այդ որոշումը, որ ցույց տան, թե ինչքան անհրաժեշտ գնում էր սա պետության համար։ Պատկերացնում եք, մի երկիր, որը կրկնում եմ, 30% աղքատություն ունի, որը իր միջազգային գործընկերներից փող է խնդրում իր մանկապարտեզները վերանորոգելու, իր ճանապարհները կառուցելու, իր բյուջետային ծախսերը փակելու համար։ Մարությանը մանրամասները ներկայացրել նաև ավտոբուսների գնման գործընթացից, որին իշխող խմբակցությունը դեմ է եղել, պատճառաբանելով, որ ոչ թե չինական, այլ եվրոպական ավտոբուսներ պետք է գնել։ Թող հեքիաթներ չպատմեն, թե իբր կառավարությունը ուզում է ավելի լավ ավտոբուսներ բերել։ Բերող էիք, բերեիք։ Մենք 850 ավտոբուսի կարիք ունենք, 211-ի գնումն էինք անում այդ պահին, մնացածն էլ դուք բերեիք, 3 տարի ժամանակ ունեիք, բերեիք, այսօր բերեք, վաղը բերեք, մի բան բերեք։ Ավտոբուսներ գնելու որոշումը հնարավոր է եղել ընդդիմադիր և անկախ ավականիների շնորհիվ, իսկ իմ քայլը փորձել է քվորում չապահովել, որ Մարությանը տապալի իր խոստումները, սա Մարությանի վարկածն է։ Նա խոսել է նաև բարձրաստիճան պաշտոնյաներից ստացվող այլ հրահանգների մասին, որոնք մերժել է։ Աշխատանքի ընթացքում բազմաթիվ զանգեր էի ստանում ամենաբարձր ռանգի պաշտոնյաներից, որոնք ասում էին՝ պարոն Մարության, քաղաքապետարանի այսինչ աշխատակիցը ինչ որ վատ չակերտավոր կոմենտ է գրել կամ վատ ստատուսի տակ լայք է դրել, իրենք պետք է աշխատակից հեռանան։ Ասում էի՝ ցավները տանեմ, ախր երկիրը Facebook-ով չեն կառավարում, ախր ամեն ինչ Facebook-ով չի սկսվում ու վերջանում։ Հարազատներ ջան, ինձ հանգիստ թողեք։ Նախկինում առաքելություն կուսակցության անդամ, այժմ անկուսակցական Հրաչյա Սարգսյանը Մարությանի կառավարումից դժգոհ չէ։ Ես անվստահություն պարոն քաղաքապետին չեմ հայտնում, ես զգոհ եմ այո պարոն Մարությանի աշխատանքից։ Ընդմիջումից հետո Հայկ Մարությանն այդպես էլ դալի չվերադարձավ։ Նրանից հետո պաշտոնից հրաժարվելու մասին հայտարարեց նաև խոսնակ Հակոբ Կարապետյանը։ Արթուր Հակոբյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Հայաստանն ու Ռուսաստանը պայմանավորվել են գազի գնի հարցում։ Եկող տարի կապույտ վառելիքի գինը սահմանին չի փոխվի։ Այդուհանդերձ, ըստ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի, ճշգրտման կարիք ունեցող հարցեր մնացել են։ Փոխվարչապետը հայտել է նաև Հայաստանը Իրանին երկաթգծով կապելու մասին։ Դա իրականացվելու է տարածաշրջանային հաղորդակցության միջոցների ապաշրջափակման համատեքստում։ Ընդհանուր առմամբ տրանսպորտային ուղիների վերականգնման հեռանկարները քննարկվել են հայ-ռուսական տնտեսական գործակցության միջկառավարական հանձնաժողովում։ Հայաստանի ու Ռուսաստանի փոխվարչապետները երկու երկրի տնտեսական զարգացման նոր նշաձող են սահմանել։ Գազի գործող գինը հաջորդ տարի սահմանին կմնա անփոփոխ։ Հայաստանի ու Ռուսաստանի փոխվարչապետերի համանախագահությամբ Երևանում անցկացված տնտեսական գործակցության միջկառավարական հանձնաժողովի 20-րդ նիստին ասել է Մհեր Գրիգորյանը. Կա երկու հարց, որոնց շուրջ դեռ պետք է պայմանավորվել։ Առաջինը հրազդանջեկի 5-րդ էներգաբլոկի հարցն է, երկրորդը գազի կալորիականությունն արժեքի մեջ ներառելը։ Չնայած կորոնավիրուսային համաճարակով պայմանավորված սահմանափակումներին, ինչպես նաև պատերազմի բոլոր ցնցումներին ու տնտեսական հետևանքներին, երկու երկրին հաջողվել է պահպանել երկկողմ հարաբերությունների զարգացման տեմպերը։ Ռուսաստանի փոխվարչապետն էլ ասել է, որ ինչպես նախկինում Ռուսաստանը շարունակում է մնալ Հայաստանի առաջատար առևտրային գործընկերը։ Ըստ Ալեքսեյ Օվերչուկի, Մոսկվան շահագրգռված է առավել ակտիվ զարգացնելու փոխադարձ առևտուրը և ներդրումները։ Ռուսական բիզնեսը կարող է արդյունավետ լուծումներ առաջարկել տրանսպորտի, էներգետիկայի, սոցիալական ենթակառուցվածքների, թվային տնտեսության զարգացման համար։ Արդեն նիստից դուրս Մհեր Գրիգորյանը մանրամասներ է հայտնել կոմունիկացիաների բացման վերաբերյալ, ասել, որ նախքան երկաթգծի Մեղրի, այնուհետև Հորադիս տանող հատվածների կառուցումը քննարկվում է երասխա ադրբեջանական սադարակին կապող երկաթուղու մի քանի 100 մետրի վերագործարկումը։ Սա թույլ կտա Հայաստանը երկաթգծով կապել Իրանին։
Հանկեղծ ասած, բնականաբար դա բանակցությունների առարկա է եւ ասել միանշանակ որ դա տեղի կունենա կամ նույն Վրաստանի հատվածը տեղի կունենա անմիջապես, ես հիմա չեմ կարող ասել, որովհետեւ այո, բանակցություններում դա կա։ Հորադիզից Հայաստան ձգվող մոտ 100 կիլոմետրանոց երկաթգծի կառուցման աշխատանքներն Ադրբեջանում սկսվել են այս փետրվարին։ Բաքուն այն ծրագրում է ավարտել մինչև 2023 թվականի վերջ, Ադրբեջանի ղեկավարներ հայտնել։ Ցանկացած ենթակառուցվածքի վերականգնում ենթադրում է, որ ենթակառուցվածքը գործելու է երկրների իրավազորության եւ ինքնիշխանության ներքո։ Այսինքն դա գործելու է որպես ենթակառուցվածք, որը գործելու է Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Հարավոտյանը վերջուկին ընդունել է Նիկոլ Փաշինյանը։ Քննարկել են տրանսպորտային ուղիների վերականգնման հեռանկարները։ Ռուսաստանի փոխվարչապետը նախորդ չափած Բաքվում էր։ Հանդիպել էր նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Քննարկել տարածաշրջանում հաղորդակցության ուղիների ապահովշրջափակման հարցեր, ինչպես նաև խոսել էր այն նոր հնարավորությունների մասին, որոնք կբացվեն Ադրբեջանի առջև Եվրասիական տնտեսական միությանը միանալու պարագայում։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Անվտանգության խորհրդի քարտուղարն ու ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը քննարկել են կազմակերպությունում Հայաստանի նախագահության ժամանակաշրջանում իրականացվելիք ծրագրերը։ Արմեն Գրիգորյանը ու Ստանիսլավ Զասը մտքեր են փոխանակել հայ-ադրբեջանական սահմանի լարվածության թուլացմանը նպաստելու վերաբերյալ։ Գրիգորյանը նշել է, որ սահմանի վիճակը Հայաստանի համար առաջնային նշանակության մարտահրավեր է։ Կարևորվել է սահմանի գծման և զատման գործընթացի շուտափույթ մեկնարկի պայմանների ապահովումը։ Սոչիի Երակոմ պայմանավորվածությունների կատարման ընթացքը Հայաստանի եւ Ռուսաստանի արտգործնախարարները հերախոսով են քննարկել։ Կարևորվել է իրավիճակի դեեսկալացիային ու հայ-ադրբեջանական սահմանին կայունության եւ անվտանգության մակարդակը բարձրացնելու քայլերն ու դելիմիտացիայի եւ դեմարկացիայի մեխանիզմների ձևավորումը։ Փաշինյան Ալիև Բրյուսելյան հանդիպումը ցնցող է որակել Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերի բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելը։ Անձնակատարը զարմացած է, որ Ղարաբաղյան հակամարտության պատճառով ճշնամացած երկու երկրների ղեկավարները Արևելյան գործընկերության գագաթնա ժողովում ակնհայ դիմակայության փոխարեն կառուցողական մեկնաբանություններ են արել։ Ըստ Բորելի, դա հնարավոր է եղել Շարլ Միշելի միջնորդական ջանքերի շնորհիվ։ Երկու համայն կապետ Մեկաթորի ավականունիստից հետո էլ փարակարում դեռ անորոշություն է։ Եվ մշակութային աննախադեպ սպասումներ եկող տարվանից։ Հայաստանը Վենետիկի Բիենալեին մասնակցելու հայտ է ստացել։ Ովքեր են մեղավոր ծանրամարտում անհաջող ելույթների համար։ ՀԱՕԿ նախագահը պարզաբանում է պահանջում։ Ինչն էր պատճառը, ով է մեղավոր, ով է պատասխան տալու։ Հետաքրքիր զարգացումներ են փարակարում։ Խոշորացված համայնքը այսօր ավականունիստ է անցկացրել։ Պարզվում է, համայնքի գլխավորաթորին նստելու անզիջում պատրաստակամություն է հայտնել հակընդդեմ ուժերի միաժամանակ երկու թեկնածուն։ Իրեն համայնքի ղեկավար է համարում և ապրելու երկիր կուսակցության ներկայացուցիչ Վոլոդիա Գրիգորյանը և Դավիթ Մինասյան դաշինքը գլխավորող Դավիթ Մինասյանը։ Երթնակալությունը վաղն է։ Ընտրություններն ավարտվեցին, ընտրական կրքերը ոչ, փարակարը համայնքապետ չունի, ավելի ճիշտ ունի ոչ թե մեկը, այլ երկուսը, բայց աթորը դատարկ է։ Որ համայնքապետն այսօր աշխատանքի եկել։ Ոչ ոք։ Համայնքապետի աշխատասենյակի դուռը փակ է, չկա բանալի, չկա կնիկ, ոչ ոք ոչնչից տեղյակ չէ։ Այսպես ասած, ընտրվելուց հետո Դավիթ Մինասյանն աշխատանքի չի եկել, սպասում է կրքերը հանդարտվեն։ Ինչ գիրք, որ բոկվում են Գրիգորյանի աջակիցները, ընտրել ենք, մեր քվեի տերն ենք, ում ենք խանգարել։ 24 ժամի ռեժիմով կամերաները նկարում են, հլը թող նայեն այնտեղ որտեղ է գիրք բորբոքվել։ Ոստիկանությունն իհարկե կրքեր չի մարել, բայց կազմ պատրաստ են, հասարակական կարգ են պահպանում։ Հարցնում ենք, խախտող կա, ասում են, չէ, ծառայություն է կատարում ենք։ Իսկ համայնքապետարանում քաղաքացիներին անհրաժեշտ ծառայություն մատուցող չկա։ Մեր ցուցը էսի, եմիստերտի պեչադրի։ Այս պահին ոչինչ չեն կարող ասել, չգիտեմ։ Անորոշ վիճակա։ Փարակար խոշորացված համայնքում դեկտեմբերի 20-ին ավականու առաջին նիստն է գումարվել։ Առաջադրվել է մեկ թեկնածու՝ Վալոդիա Գրիգորյանը։ Մյուս երկու ուժերը ընդմիջում են խնդրել փաստաթղթեր հավաքելու և թեկնածու առաջադրելու համար։ 20 րոպե ընդմիջելուց հետո վերադարձել են ու նորից ընդմիջում խնդրել։ Այսպես 3 անգամ։ Վերջին ընդմիջումի ավարտից ուշացել են, հետո էլ բոյկոտել նիստը։ Եկան ԿՊԱ-ական Դավիթ Մինասյան դաշինք ու սկսացին բոյկոտելը, որ всё մենք վերել ենք, ասում են արդեն ուշա, կներեք, կներեքով ընտրություն են անում, եթե կներեքով ընտրություն են անում, այսօրվանից ձեզ ես երկրի վարչապետն եմ, կներեք, վարչապետ եմ։ Ավականունիստը համարվել է փակված, 10 ձայնով Վալոդիա Գրիգորյանն ընտրվել է։ Ամենայն հավանականությամբ մյուս երկու ուժերը շարունակել են ավականունիստն ու իրենց թեկնածուին ընտրել։ Չի կարելի գրած մարդկանց ոտնահարել։ Մեր գյուղի
Գյուղապետը որ ասում մեր գյուղը 8-ը գյուղը 9-ը գյուղի համանքը ղեկավար էսօ Գրիգորյան Վալոդյանը։ Կարո՞ղ է եկուցել որ կպնեք իրար։ Ասում են չէ, այդ էլ իմ։ Եթե իմանային կպնելու են, լիքը մարդիկ Վլոյին են ընտրելու։ Մենք բնական ենք ընտրել, ոչ թե ես իմ չգիտեմ շահամոլ, այլ նորից եմ ասում։ Բնական հիմունքներով ամեն մարդ իր ոչ մեկ ոչ մենին չի համոզե։ Այդ ձևի ընտրվել այդ մարդը։ Դավիթ Մինասյանը մեր հեռախոսազանգերին չպատասխանեց։ Արմավիրի մարզպետարանից էլ հայտնեցին, թե նիստի իրավական ու օրինական մասը մարզպետարանի իրավաբանները քննում են։ Վաղը Փարաքարի ղեկավարի աթոռի համար երթվելու են, բայց ով, Գրիգորյանը վստահ է, այդ մեկ մարդը ինքն է։ Այդա Կարապետյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Մշակույթի ոլորտին պետբյուջեից աննախադեպ մեծ գումար կհատկացվի։ Ոլորտի պատասխանատուները վստահեցնում են, եկող տարին աչքի ընկնելու մշակութային գրանդիոս ծրագրերով։ Գլխավոր ձեռբերումներից է Վենետիկի կինոփառատոնին մեր ներկայացվածությունը։ Հայաստանը արդեն մասնակցության հայտ է ստացել։ Մշակութային կենտրոնների համերգասրահների նորոգման արդիականացման համար հաջորդ տարի աննախադեպ գումար է հատկացվելու։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի փոխնախարարը թիվը հնչեցնելիս հորդորում է աթոռներից պինդ բռնվել։ Շուրջ 1 միլիարդ դրամ հատկացվելու է կապիտալ նորոգումների եւ նյութատեխնիկական բազայի արդիականացմանը թատերահամերգային կազմակերպությունների։ 2021-ին մշակույթի բյուջեն կրճատվել էր համավարակի պատերազմի պատճառով, փոխնախարարը լավ լուր է հայտնում։ Հաջորդ տարի մշակութային միջոցառումների համար ավելի շատ փող է հատկացվելու։ 21 թվականին հատկացվել էր 833 շուրջ 834 միլիոն դրամ, 2022 թվականին շուրջ 1 միլիարդ 600 միլիոն դրամ։ Խոշոր մշակութային միջոցառումներից է լինելու Վենետիկի Բիենալեն։ Առաջիկայում հանձնաժողովը կքննի հայտերը, կորոշի հաղթողին։ Արդեն 3 հայտ է ստացվել։ Մինչ այդ անցնող տարվա մասին, ինչու միավորվեցին պետական կամերային ու Հակոբ Պարոնյանի երաժշտական կոմեդիայի թատրոնները։ Սա օպտիմալացման լավագույն օրինակներ։ Դժգոհություններին արձագանքում է Արա Խզմալյանը։ Մամուլի ասուլիսներով, նամակներով, աղմուկով, ցույցերով հնարավոր չի լինելու կանխել լիազոր մարմնի գործառույթների տրամաբանության մեջ եւ լիազոր մարմնին վերապահված որոշումների կայացումը։ Պետական կամերային երաժշտական թատրոնին պատկանող հողատարածքն անժամ կետ հատկացվեց Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբին։ Ըստ էության ռեսուրս ենք տրամադրում ուժեղացնելու մեր լավագույն թատրոններից մեկը։ Տասնամյակներ շարունակ վարկաբեկվում է ժողովրդական արվեստը։ Ներկայանալիության, էսթետիզմի, երգացանկի եւ նվագացանկի խնդիրներ կան։ Խզմալյանի պնդմամբ ժողովրդականը ժողովրդին պետք է վերադարձվի բարձր մակարդակով։ Այսինքն մենք հասցրել ենք տրեխի եւ գոմի մակարդակի ներեցեք ժողովրդական արվեստ կոչված իրողություն։ Եվ մենք ուղղակի պայմանաբար 1 տարի ժամանակ ենք հատկացրել մեր կոլեկտիվներին վերանայելու տարազներից սկսած եւ երաժշտական բովանդակությունից սկսած։ Մշակութային տարվա լավագույն ձեռքբերումն ըստ Խզմալյանի Արամ Խաչատրյանի Սպարտակ բալետի վերաբեմադրումն է։ Հանրությունն այսօր կարիք ունի արժանապատվությունն արտնասնող հաղթանակի դրամատուրգությունն է շնչող մշակույթի։ Հերմինե Ղարիբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հիմա սպորտ։ ՀԱՕՔ նախագահ Գագիկ Ծառուկյանը մարզիչների հետ հանդիպել ու քննարկել է աշխարհի առաջնության մրցելույթները։ Արտակ ինչ հանձնարարականներ են հնչել։ Կարեն, ՀԱՕՔ նախագահ հանձնարարել է վերանայել մարզումային գործընթացն ու արդեն իսկ պատրաստվել Փարիզ 2024-ին։ Այս թեմային մենք դեռ կանդրադառնանք, բայց նախ ֆուտբոլի մասին։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն ընկերական հանդիպում կանցկացին Նորվեգիայի թիմի հետ։ Խաղը կկայանա մարտի 29-ին Օսլոյի Ուլևոլ ստադիոնում։ Սա կլինի երկու թիմերի երրորդ հանդիպումը։ Առաջինը 2002 թվականի աշխարհի առաջնության ընտրական փուլում էր։ Օսլոյում կայացած այդ խաղում մեր ընտրանին սենսացիոն ոչ ոքի էր հասել, հանդիպումն ավարտելով 0-0։ Երևանում 4-1 հաշվով հաղթել է նորվեգացիները։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը հանդիպել է ծանրամարտի Հայաստանի բոլոր հավաքականների մարզիչների հետ։ Հայրենական սպորտի ղեկավարը մարզչական շտաբի հետ քննարկել է աշխարհի առաջնությունում ունեցած մրցելույթները, պարզաբանումներ պահանջել անհաջողությունների համար եւ կարգադրել արագ լուծել խնդիրները։ Գագիկ Ծառուկյանը ընդգծել է, որ ծանրամարտը իր նվաճումներով մշտապես եղել է առաջնային դիրքում ու պետք է պահել ավանդույթները։ Մարզ, նստեք։
Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահի ու ծանրամարտի Հայաստանի հավաքականների մարզիչների հերթական քննարկումը թեժեր։ Ծանրամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանն այդպես էլ ոսկե մեդալ չնվաճեց, մինչդեռ սպասելիքները անհամեմատ ավելի էին, անգամ թիմային առաջին տեղ։ Անհաջողությունների պատասխանը ՀԱՕՔ նախագահը պահանջում է հենց հավաքականի մարզչական շտաբից։ Հիմնական հարց այսօր, որ ես ձեզ հրավիրել եմ, հիմնական հարցը միշտ առաջինն եղեք է, ապրեք, միշտ ազգի պատիվը բարձեք, բայ ապրեք, միշտ ամենաշատ մեդալները դուք եք բերել, ապրեք, բայց այս վերջի աշխարհի առաջնությունը, որ մենք պայմանավորվածություն ենք, որ դուք գնում եք թիմային առաջի տեղը լինելու, մեդալ բերելու, ու դու այսօր այդ ամբողջ տարվա արածը սրա համար այսօր պետք է պատասխան տաք, որ ինչ կատարվեց։ Եղբայր ջան, այսօր դու դնում ես, ասեն հասկանալի է, սաղ աշխարհը գիտի, մենք գիտենք, որ ծանրամարտը Հայաստանում ամենազարգացած, ոչ թե Հայաստանում, ամբողջ աշխարհում, ձեր ցավը տանեմ, հարց կա, այսօր պետք է քննարկենք, ինչն էր պատճառը, ով է մեղավոր, ով է պատասխան տալու, որտեղ մենք դրան չենք սպասել, եղբայր։ Հայրենական սպորտի ղեկավարն ընդգծում է, որ մեծ է հատկապես մարզչական կազմի դերը և պետք է ավելի ուշադիր լինել։ Դուք պետք է ձեզ ձիգ պահեք, որպես ղեկավար ասածը պետք է կատարի։ Այսօր մենք ուզում ենք արդյունք ունենանք, եթե ասածը չեմ պահում, ընկեր ջան, դու 15 հոգի չես տանի, ախպեր 4 հոգի կտանես։ 3 կտանես։ Օլիմպիական քաշը 3-ը մնացին 3։ ՀԱՕՔ նախագահն անդրադառնում է նաև Սիմոն Մարտիրոսյանի ելույթներին։ Մեր ամենատիտղոսակիր ծանրորդը երկար ժամանակ չի կարողանում հանդես գալ իր հնարավորությունների ամբողջ ներուժով։ Այդ երկու հզորները, որ աշխա, որ վեգալմերն ա բոլորը վերջացնում էին մրցումները, նոր այդ տղեն ասենք թե մասնակցում էր։ Այսօր ինչ ա եղել, վեգալմա չի կարում էլի կայինի։ Ինչն ա խնդիրը։ Գագիկ Ծառուկյանը մարզիչներին կարգադրում է ավելի խիստ լինել իրենց սաների նկատմամբ։ Պնդում, մեզ պետք են մարզիկներ, որոնք մրցումների ժամանակ հստակ կկատարեն իրենց առջև դրված խնդիրը։ Մարդիկ ուժեղ են, մարդիկ ելնում են մրցելու, նրանց հավասարը չկար։ Ինչ եղավ այս անգամ հերթով, 1-1, 1-1 չկարողանալու բարձրացնել։ Մենակ ծառակաշերը իրանց ֆիքսած տվերը տղավարի պահեցին, ի՞նչ սխալ եմ ասում։ Այո, աշխարհի մակարդակով, եղբայր ջան, 6-րդ տեղը լավ է, բայց մենք տված արդյունքները, այսքան մեդալները 90-ատ, 100-ատ, ցանկացած մրցման աշխարհ երկրորդ, հիմային երկրորդ տեղեք բերել, այսքան փոքր լինելով, այսօր դու գիտես, որ մենք պայմանավորվել էինք, որ մենք պետք է թիմային աշխարհի առաջնությանը, թիմային առաջի տեղը լինեինք, դա համար մարդկանց ավելի շատ էիք տարել, մարզիչն ա մեղավոր, ասենք թե չգիտեմ, մարզիկն ա մեղավոր, հավաքվենք, հավաքեք, ում պետքա, որը որ չի ենթարկում, ասեմ չի ենթարկում, տղա ջան, չի էլ պարապելու, ամենիշն էլ ես գում եմ, տեսնում եմ, ես այսօր ուզում եմ հիմնական հարցը, որ այդքան ձեր չարչարանքը, այդքան ձեր կատարածը, սպորտաձևի ամբողջ մարզաշխարհի միակ ոլորտն ա, որ 100% համվստահ եմ, համ հավատում եմ, համ միշտ ազգի պատիվը բարձեք պայել, բայց այսօր դուք ձեր ձեռով, դուք ձեր ձեռով, հասկացար ձեր հաջողությունները, այն հաջողության հասնելը, պարգևատրումները, դուք ձեր ձեռով փչացիք Թապիկյան, ասում եմ մեդալ ենք բերել 6-րդ, աղբեր հա ապրեք, բայց դուք դրա համար չեիք գնացել, դուք պատրաստվել եք, որ այսօր ոսկե մեդալներ մի հատ տեղ 2-3 հատ պետք է լիներ, եղբայր ջան, թիմային առաջի տեղը պետք է լինեիք։ Անհրաժեշտ է վերանայել մարզումային գործընթացն ու ծանրորդների հետ աշխատանքը։ ՀԱՕՔ նախագահի խոսքով հայկական ծանրամարտը միշտ եղել է բարձունքում։ Մենք միշտ հաղթահարել ենք բարձր նշածող ու ոչ մի դեպքում չպետք է թույլատրել դիրքերը։ Շատ խնդիրների լուծումներ տվեցին պարոն Ծառուկյանի հետ, որոշակի խնդիրներ կան թե բուժման պրոցեսում, թե մարզման պրոցեսում, այդ բոլորը կշտկվի, կներկայացվի հանրությանը և կտեսնեն հանրությունը մյուս մեր մրցաշարերում, մեր հավաքների ժամանակ։ Ասենք սպասենք լավ ելույթին։ Միանշանակ սպասենք։ Ընդհանուր առմամբ իհարկե 3 մեդալ աշխարհի առաջնությունից դա շատ բարձր արդյունք է, բայց դա այն արդյունքը չէ, որը սպասում էր և ֆեդերացիայի ղեկավարությունը, և ՀԱՕՔ նախագահան, որովհետև մենք այն բոլոր աշխատանքները, որոնք նախնական աշխատանքները, որոնք իրականացրել էինք նախապատրաստական փուլում, եւ այն արդյունքները նախապատրաստական փուլում, որը ցուցադրել էին մեր մարզիկները, մեզ թույլ էին տալիս մեր մինիմալ հաշվարկներով 5-ից 6 մեդալ ակնկալել, որից 2-ը մինիմում պետք է լինեին ոսկե մեդալ, դրանք չեղան։ Խնդիրները բազմազան էին, եւ ամենակարևորը, որ բոլոր խնդիրները, ինչպես դուք գիտեք, ՀԱՕՔ նախագահան մեջ լուծումները շատ արագ եւ որակյալ է տալիս, այս անգամ եւս նա չշրջանցեց եւ բոլոր խնդիրները, որոնք այն լուծում ստացան, եւ այդ խնդիրները վերացնելուն պես ես վստահ եմ, որ մենք ունենանք հաջողություններ։
Ծանամարդի միջազգային ֆեդերացիան կրճատել է 2024 թվականին Փարիզում անցկացվելիք օլիմպիական խաղերի քաշային կարգերի քանակը։ Տղամարդկանց պայքարում մեդալներ կխաղարկվեն 5 քաշային կարգում, նույնը կլինի նաև կանանց մրցակցությունում։ ՀԱՕԿ նախագահը ֆեդերացիաների պատասխանատուներին եւ մարզիչներին կարգադրում է կազմել Փարիզ 2024-ի հստակ ծրագիրն ու մինչեւ հունվարի 10-ը ներկայացնել։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Ավարտվել է ազատ ոչի իմ շամարտի Հայաստանի առաջնությունը, որին մասնակցել է 70 մարզիկ։ 57 կիլոգրամ քաշային կարգում չեմպիոն է դարձել Մամբել Խնձրցյանը, 61-ում Նորիկ Հարությունյանը, 65-ում Գևորգ Թադևոսյանը։ 70 կիլոգրամ քաշային կարգում հավասարը չուներ Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Արման Անդրեասյանը, 74-ում Հրայր Ալիխանյանը, 79-ում Արման Ավակյանը։ 86 կիլոգրամ քաշային կարգում ուժեղագույնը Մհեր Մարկոսյանն էր, իսկ 92-ում Հովհաննես Մխիթարյանը։ Առաջնության արդյունքներով ձևավորվելու է հավաքականը, որը հունվարից կնախապատրաստվի 2022-ի մրցաշարերին։ Սպորտից այսքանը, Կարեն։ Արտակ, եւս երկու լուր։ Եղանակ այն զգուշացնում է, որ գիշերը ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ լեռնային ու նախալեռնային գոտիներում, ամբողջ օրվա ընթացքում իսկ հովտային գոտիներում երեկոյան ձյան տեսքով։ Այս գիշեր վաղը ամսի 24-ին առանձին շրջաններում կլինեն տեղումներ։ Կեսօրին 25-ից 26-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, ջերմաստիճանը կշարունակի նվազել։ Երևանում այս գիշեր կլինի -5-ից -7, վաղը ցերեկը 0-ից -2 աստիճան։ Կան փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ, փակ են Ամբերտ ամրոցից Քարիլի տանող ճանապարհը, Մեղրու Լեռնանցքը, Զոունի գյուղից Կորեայի Ձոր տանող ճանապարհը, Զանգեր-Սիսիան հատվածը բեռնատարների համար, իսկ Վարդեն Յաց Լեռնանցքն ու Սպիտակի ոլորանները կցորտիչով բեռնատարների համար։ Դժվարանցանելի են Սարավան-Զանգեր, Գորհայք Ծղուկ, Ամասիա Բերթաշեն, Բերթաշեն Աշոց ճանապարհներն ու Սպիտակի ոլորանները։ Այս կանալ ուրերի հաջորդ թողակումը երեկոյան 9:30-ին, բաց չթողնենք։